Arbeit jogelig. In jogelig es harusland, sagat pochvelig. Tschö, Mondjo, wo tschö pochvelig? Und anormal kai, und anormal im Natzelig. Erzählt er dir, ja? Ja, gib mir schon, Chalopia, geh nicht, hätte ich auch noch eine Idee, Chalopia. Aber Helga, aber Helga, sei doch unnervös, Eli. Was sagst du, tschö, hochfe, ha? Hör mal, alles schon hackert schon in der Tische. Nirmal nicht, Sara. Har gelin hinci intanik. Miverken etensyon por favor. Ay, kevari gastan talabes chi pokhve. Vos kar patent ispanatsi tense mnatsile patent ispanats. Mer shat karavor ban unem haytarelu. Yes esor zes tsanutastelu em im ankeru het. E lav es anum vor es mes tsanutasnes. Vapshat yes et parchem sim oktagorzem, bats gerazants e. Ուղղակի չես մտածում, այդ ընկերիդ մտնի մեր տուն, կարող ես մի վարգամ դառնա նախկին ընկերուհի։ Մտածում եմ, ոչ չեմ մտածում։ Բա որ մտածում ես, ո՞նց ես բերելու մեր տունը։ Թե մտածում ես ռեստորան պետք է տանենք, եթե դες բան ես մտածում, մի վարգամ կարաս մոռանաս։ Դու չէ, ի՞նչ ռեստորան է, մամ ջան։ Գևոր ջան, բալես։ Եթե չես ուզում մերդ հոտվացի տակ ունի, խնդրում եմ խոսա, մի բան ասա, ասա ո՞նց ես անելու, խի ես անելու։ Ում պատյանը ինչի համար է սանում։ Մի բան խոսա, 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 խոսա։ Ես մի հատ շատ լավ բան եմ մտածել, ուղղակի չգիտեմ ձեզ ոնց ասեմ։ Ցանկալիա բարերով, որ մեջը տարերը լինեն, էլի։ Դե նոր ընկերուհիս Ինգան, որ քշածս ավտոն տեսա։ Ուրիշի քշածս ավտոն է շատ կարևոր դետալը։ Այդ դա չէ, երեքին խոսա, հասկանաք դրան ինչ ազում անի վայ։ Ասա դրա միջ ես մտածել։ Մի խոսքով Ինգան մտածում է, որ ես շատ հարուստ եմ ու ուզեցավ մեր տունը տենա։ Ես էլ հրավիրել եմ ես տուն։ Քեվրկ ջան, Փալես, մամայի արև, մամայի լույս, Ազիզ ջան, կարամ քեզի մի բան արստեմ իմ տղա։ Անա դու կարող ա, անասուն է սայա։ Մոնջա ոս թե կարող ա, դու էլ կացկացում ես։ Լավ, մի զրա։ Սարոս թարգե։ Մի բան կմտածենք։ Ինչ եք նայ վրես։ Շատ է վրես մեծ։ Դիա, բդի հարցրի լուծում տանք թե չէ։ Համենակ ես չէ, մենք մի ընտանիք ենք։ Տեղում։ Ծաղս ենք ես լոտքի մեջ։ Բդի մտածենք մի գործ անենք։ Ծաղովի։ Գոնե թեթևացար մի քիչ։ Հա։ Ան կարող է գնանք բժշկիտ մոտ։ Ինչ բժիշկ։ Դե քո բժշկի։ Դու տես բժիշկ ունես, որ հետևում ա քո հղիության ընթացքին։ Հա, էդ։ Դե ուղղակի չհասկացա մի անգամից ինչ ես ասում։ Դրանից բարձել ինչ ասեի, որ հասկանայիր։ Չհասկացա, որովհետև հիմա բժշկուհի ա։ Ինչ որ այա գնանք։ Չէ, պետք չինար, թունավորվել եմ երևի։ Առավել եւս։ Նա ամեն ստից բանի համար չեմ կարա գնամ բժշկի։ Ու հետո ինքը շատ զբաղված մարդ է։ Նոր ասում էի կինն է, հիմա ասում ես մարդ է։ Չհասկացա։ Ինչի կինը մարդ չի։ Ինչ անպատասխանատու հայտարարություններ ես անում։ Տես օրինակ քաղաքագերտ երկրներում։ Դու միցրի, հա։ Լավ, եթե օֆիսում էլ ինձ վատը զգամ, անպայման կգնանք։ Իսկ հիմա խնդրում եմ վարորդ գնացեք, ուշանում ենք։ Լավ։ Գրան եք այսօր երկուսով տեղ ունեն գնալու։ Ահա ինչ-որ խանութներ պետք է գրեմ, ցտից բան կառնեմ շուտից։ Որը դες, ասենք կարաս իրանց այնց երկար ճանապարհներով տանես հետ վերես, յանեմ տենց ժամանակ շահենք էլի։ Արա դու ի՞նչ ես խոսում։ Ասենք որ Գևորը չեղավ, Գևորի քսերոքսնա բերելու ընկերուն մեր ծանոթացնի այդ տղա։ Այդտես դա բան չէ խորացել։ Գնի դու վաբշե չխորանաս։ Կամ ավելի կոնկրետ խորացի, որ դու վաբշե խորանալ չգիտես։ Դու հանգիստ նստի տեղդ, մենք մերոցով մի բան կմտածենք, հա։ Ոգամյա դյանտու, հա։ Լավ է, էլի։ Մամային բան չես կարում ասես իմ վրա, ես մի նատ գալի։ Հա, չէ, բանես ես նկատի ունեմ այդ յան բնական կազավորված հյութ եմ ուզում, էլի, դի նկատի ունեմ։ Դե պարս խոսա, Քրիստիա։
Դու արժանի չես։ Իսկ եթե իրաս ճիշտ ասենք։ Արա ինչ ասենք։ Ասենք, որ այդ աղբարիկը մեր է տա։ Ես սուտի չստացվածն է հերետ։ Չէ, չէ, զուտ ասենք, որ ես ընկերուս խապել եմ ու բերենք իրաս տուն։ Ընդեից հետո ձեզ Տիգրան քեզ չի լսի։ Դաժե կարող է գործի ցանի։ Ինքը սուտը տանել չի կարող։ Ահա։ Իսկ եթե գիշերով բերես, ասենք որ քնած են դեն իրանք։ Արա ես քեզ չասեց ինչ անես։ Ես ի՞նչ փայլը միտք տվեց իր գրիշցիա։ Մալադեց։ Ես մեզ շատ լավ միտք ունեմ։ Չես չեմ ճոգում։ Գրիշի տուպոյությունը։ Վարակովի, ա։ Անիս, որ… Ես լավ եմ։ Բայց ես ուրիշ բան եի ուզում ասի։ Կներես։ Մատկիցս թռավ է։ Հա, հիշեցի։ Դե դու մի տեղ գրիչ մորանաս, Ծերուկ ջան, ես հեսա կգամ։ Էրման, ա։ Ես ենթադրում եմ, որ դա իսպաներեն նշանակում ա քույրս։ Ամենասիրելի քույրս է։ Խորացավ դաս։ Խորացավ չի, գախացավ ա։ Մոտիկներիցս մեկի մոտ ուժեղ գախացավ էր ա, չի կարում քնի, ջոգիր են, որ մատ լավ քնաբեր ա պետք։ Իսկ կարամ իմանամ ինձ ինչ ես զանգել, եթե կարա զանգես օրինակ բժիշկին։ Դու այ Աննա ջան, դու չգիտես մեր բժիշկներին։ Պետք է ուղարկեն իրաց ծանոթի մոտ, մատ անկապ ատկատով դեղ նշանակեր։ Ինձ ինչ ես զանգել։ Լսի, հիշում ես, որ Սեյֆի օրը Մովսիսյաններին քնաբեր էիր տվել։ Հա, հետո։ Այ այդ դեղի անունը մի հատ կարաս ասես։ Լավ, հիմա ես SMS կանեմ։ Սյո։ Ման կարող եմ երկու հատ փշրես, որ այն բաբշը չզարթնեմ։ Այ տղա, դու ուզմես իրաց պրոստը քցնես, թե ընդ միշտ քցնես։ Արի մամա, բաբշը մեկ է, կարևորը որ ինգաստելն իրաք չզարթնեմ։ Ես փաս։ Ուր, դու միսա ունես անելու։ Պես չերտար ու համոզի որ խմեն։ Կյանքում չէի մտածի, որ Գևորիկի խաթր պետք է վրես դատվածություն վեկալեն։ Լեզվի տալու ձեներ լսում ես։ Հելա, շուտ արա։ Դու ես գասիր, որ այսօր Աննան մի տեսակ էր։ Կարողանա հանգստանալու բանկը։ Նրա վիճակում մի տեսակ չլինելն է անհանգստացուցիչ։ Անհանգստացուցիչ։ Այո։ Հետաքրքիր բառ է։ Կարելի է չօգտագործել։ Պարոն Տիգրան, Տիկին Ստելա, ահա եւ ջուրը, որ ուզել եք։ Բայց մենք ջուր չենք ուզել։ Ոնց։ Դու կենորը չասացիք, որ այս եղանակին ամենաճիշտը շատ հեղուկ օգտագործելն է։ Դե որ չի հիվանդանաք, էլի։ Մերսի Գոհար ջան, ապրես։ Խնդրեմ Տիկ Ստելա։ Մերսի Գոհար ջան։ Խնդրեմ պարոն Տիգրան։ Խոստանում եք խմեմ։ Ախորժակը տեղն է, նշանակում է, որ դու չես տունավորվել։ Հիմա որ ասում եք։ Ահա հարցի պես գույնը տեղը, չէ՞։ Ան հասկացի։ Այդ երեխեն իմ երեխեն էլ է, ու ես հավասար իրավունք ունեմ։ Գոնը անհանգստանալու։ Իմ մոտ ես տպավորությունը, որ դու չես ուզում, որ ես քո բժիշկի հետ ծանոթանամ։ Նա ես տպավորությունը ինքը չկա էլ։ Դու ճիշտ ես։ Ես որ դուրս եկա, բժշկիս էի զանգել։ Բայց իմացա, որ քաղաքում չի, գնացել է Եգիպտոս։ Դե ինքը կա, բայց այստեղ չի։
Միրոպե, եթե դու զանգել ես բժշկիտ, այդ նշանակումը դու էլ ես հասկանում, որ իշվոր խնդիր կա։ Վերկած գնում ենք բժշկի մոտ։ Ուր Եգիպտոս? Չէ, ուրիշ բժշկի մոտ, կարևորը ամենը լավ։ Նար են անցած բժշկի մոտ են գնալու, ուղակի ես մի հատ նոր ծանոթ բժիշկ ունեմ, ինքը շատ լավն է։ Աննա! Դե ոչ մի Աննա։ Նար, հասկանում եմ, դու էլ ես ծնող, բայց ծննդաբերողը ես եմ։ Ինձ ճիշտ հասկացի, կինը պիտի վստահի իր բժշկին, իսկ ես վստահում եմ այդ բժշկին։ Լավ։ Դե լավ, սրանք տանեմ խոհանոց ու գնանք, հա։ Բաժակար, թապանցիկ չէչ, չէ հասկացա, խմելա թե չի խմել։ Կարողը չխմել, խայտրոքը լեմ։ Արխեն էրի, ենց վածեղը որ տվել եմ, մեջը սխտոր եմ տրել։ Հաքուր։ Գործերս հեչ լավ չի։ Հա, ես առավոտից զգացի, որ մի տեսակ էիր, կարողը մրսել ես, շատ մի մտածի։ Դե հա, հենց դրա հետ է կապված, Նարեկը կպել է ուզումա տանի բժշկի, պատկերացնում ես չէ ինչ կլինի։ Դե մինիմում լավ բան չի լինի։ Հա չես կարում ասես, ասենք բժիշկդ երկրում չթռել է Եգիպտոս։ Դե հա, էտ ասեցի, բայց չանցավ, ասում ա ուրիշ բժիշկի մոտ կգնանք, ես էլ ասեցի, որ ուրիշ ծանոթ բժիշկ էլ ունեմ, մի խոսքով գոգ, մի հատ տնեցիկին էլ հարցրու էլի, կարող ա ուրիշ ծանոթ բժշկուհի լինի, դե գնանք հետը խոսենք։ Դե հա, կա, մի հատ ընկերուհու մեր ունեմ, տոշնի մեր նման է էլի։ Խելքի իրանը չի լևի գործի համար, ես դա տենամ ինչ եմ անի։ Լավ, որ նորություն լինի զանգի, հա։ Էդի չաղկալն էր։ Հա, ամքիշ պրոբլեմներ ունի, բայց ես ռազրուլիտ կանը։ Տիգրանը կանեց։ Ես ստելան էր։ Սյո, դու գնացեք փոխվեք, հարուստի մեջ հակնվեք, էլի, դաշակարակ իրան շորերից հակնեք, ես է գնամ ինգային բերեմ, գնացի։ Լսի, էն ինչ որ ուղարկել եմ, էդի Հասենը ու անուն ազգանուննա, ուրեմն 102 սենյակնա, կմտնեք, էդ լևի է խուն կանի, կասի, որ ամեն ինչ նորմալ է, վերջում չմորանաս մի 20,000 գրպանը կդնես, ինձ էլ ինչ տաս-տաս։ Լավ, դե ես արդեն պտի գնամ, ստե հյուր ունենք, քանի տիկո ենք քնած են, տները հավաքեմ էլի, կարգի բերեմ, դուք որ ավարտեք ի զենքը հանես, լավ։ Ո՞ւմ հետ եմ։ 10 րոպե առաջ ասեց 2 րոպե ծտենք։ Օրի, այդ տղեն տենց էլ այդ ժամանակի զգացողություն չունեցավ։ Չի ինք անում բուժան։ Հանգստացի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ես ինչ հաճելի անակնկալ է, ինչ գեղեցկատ եմ աղջնակ։ Ինգա ջան ծանոթացի մամասա, մամաս ջան ծանոթացի ինգասա։ Ես մամասի պապասն է, էլի։ Բարև ձեզ, ամեցի, աղջիկ ջան։ Բարև ձեզ, շատ հաճելի է։ Ես էլ Գոգն եմ, Գևորիկիս բաջանաղը։ Քույրն է, քուրիկը, քույրը։ Քույր Գոգան, էլի։ Գևորիկը սիրում, օյ Գևորիկ, Գևորգ, ինչ այս բնակարանը իր գումարներով գնեց, եւ ավտոմեքենան, ինչ Գևորիկ, Գևորգ, Գևորգիս քույրն է։ Գևորի ես եմ, էլի։ Իսկ Բարսելոնայի տունն էլ ես քո փողերով առել։ Լավ, ինչ ենք նյութականից անթատ խոսում, նյութ, միևնույն է գումարը մեզ այդպես էլ չփոխեց, կարող ենք մոտենալ սեղանին նստել, այսինքն սեղանին չենք կարող նստել, շուրջը նստեք, սեղանին չենք տեղավորվի, էլի, եկեք առաջացեք իմ աղջնակ։ Ահա, եկեք։ Բայց ավելի լավ կլինի դու այստեղ սպասեիր Նար։ Մենք հենց նոր բան ենք պայմանավորվել։ Նար, դե քո ներկայությունից մի տեսակ… Մի տեսակի ինչ։ Դե մի տեսակ եմ լինում։ Մի տեսակ անկա բաներ ես խոսում արդեն։ Գնացինք։ Սի
սիրելիս, որ խնդրեմ այդ բնական գազավորվածությունը կուղարկես առինց։ Իհարկե, սերիմ։ Երևում է, որ շատ սիրով զույգ եք։ Բա որ մեզ տեսնեիք երիտասարդ տարիներին։ Բայց հարստությունը այդպես էլ չփոխեց մեզ, մենք մնացինք նույն հասարակ ապրող ժողովուրդը քանզի։ Շատ հաճելի է նման բան լսելը։ Ինձ կներեք, ես մի րոպեվ լքեմ ձեզ։ Ո՞ւմ ես ասում։ Վայ, մի ամաչացրու աղջ ճնակին, զուգարան ուզում գնա երեխեն։ Բալես, մեր ամենաթանկ զուգարանը սենց ուղիղ գնում ես եւ ձախ այնտեղ։ Քանզի էլի։ Ամեն ինչ նորմալ անցավ, ապրես։ Օր, շատ նորմալ անցնում։ Կարևոր որ Ստելան քնի չարտանա։ Ես չեմ հասկանում, ուշքո մետ կստելան, չել կրա սիրտիկո եմ չարտանա, Ստելան։ Շատ լավա, որ ամեն ինչ նորմալ է, բայց լավ չի, որ չեն կարողանում ասել երեխու սեռը։ Նար, ես առաջարկում եմ սեռը ամենավերջում իմանալ։ Առաջարկդ միաձայն չընդունվեց։ Լավ։ Ոնց ուզես, սիրտը թովացավ։ Բա ու այդ նորմալ է։ Երբ որ դու ես ասում, որ քո վիճակը լավ է, այդ ուրիշ է։ Երբ որ բժիշկն է ասում, այդ լրիվ ուրիշ է։ Իսկ հիմա ինչ ա, եթե թեթև հազամ, էլի բերելու ես բժիշկի, թե վստահելու ես։ Ես քեզ միշտ վստահում եմ։ Մի տեսակ չի երևում, պարոն անհանգիստ ապագա պապա։ Խոսք եմ տալիս, որ նման բան էլ չի կրկնվի։ Գևոր, ամեն ինչ արա ծրի հետ ընկերուդ, քանի տիկոյանք չեն։ Ուշքում իտքը Տիգրանն ա, չէ Տիգրան, Տիգրան, չէր կարասիր, Ստելա։ Քեզ արա ծրի դրան թողնա, մինչև տնակ ինչ ենք անում։ Չգիտեմ, խոսքի ասա, նավթի հանքերը պետք է գնամ ստուգեմ։ Աղջիկ ջան, բայց Հայաստանում նավթ չկա։ Իսկ այն նինջա սենյակում ովքեր էին քնած։ Այդ դու անչի տենց վրաս մտար սպալի որ։ Ուղղակի դուրը բաց էր, ներսից էլ խռոց էր գալիս, կնոջ։ Ասեմ, այդ մեր սպասավորն են Ազիզ ջան, հա, իրանք որ գիշերային սմեն պտի մնան, տենց մենք թողնում ենք, որ քնեն հանգստանան էլի մարդիկ։ Ես երևի գնամ, մի քիչ գործեր ունեմ, շատ հաճելի էր։ Մեզել, մեզել, բա մեզ ինչ հաճելի էր, շատ, անկեղծ։ Էլի կգաս, Ազիզ ջան։ Անպայման։ Գևորիկ ջան, բալես, ուղեք ցողտի երեխուն։ Մե գնացինք, ես պիտի գնամ բան, էլի մեր այդ նավթի… Գրասենյակ, գրասենյակ, քանի որ մենք գիտենք, որ նավթի հանքեր չկան։ Ահա, չկան, չկան, գնացինք։ Ստեսյուն։ Ստեսություն։ Բայ։ Չէ գած է գած մատ նմաս պալ։ Շատ հաճելի մարդիկ էի ծնողները դու քույրդ կև։ Բան քույրն ու բաներն են ծնողներն են, որ լավը չտնեն։ Գևոր։ Դուք ինչ դուլա, պարև ձեզ, ստեսություն։ Գնացիք, գնացիք։ Այդ ձեր տան սպասուհին էր։ Հա բա, հա։ Բա ինչի տիկինով դիմեցիր։ Որը դե եկա կնիկա էլի, դե մեծ մարդ է, դե հարգանքի պակ կա, բան կա։ Լավ, դե գնացին, գնացին, քանի… Քանի ինչ։ Քանի չեմ ուշացել, դե գիտես, դե ես Հայաստանի այդ նավթի այդ սաղ այդ մարքեթինգը, այդ խողովակներով այդ ինչքան այդ ակցիա, բան այդ սաղ ես եմ։ Բա ես եմ սաղ, բա ոնց, լավ ժամ-ժամի գինը փոխվում, արի եթենք։ Ավայս։ Լավ է, ռեակտիվնի փոխվա։ Մենք էլ ենս պակասը չինք։ Լավ է բաղթերը սպես, որ դրանք չարտնացան։ Բայց լավ աղջիկ է։ Հո
խոսքային աղջկան ասնամ Գևորգը քիչ առաջ ճանապարհեց մեր տնից։ Դուք Բարոս Գևորգի հետի աղջկա նկատի ունեք։ Այո։ Էդի Գևորգին գերուն էր։ Բայց Գևորգին գերուին ինչ գործ ունի մեր տանը։ Այ եթե ուշադիր եղաք, ես ասացի էր։ Էր։ Գևորգը այդ աղջկանից էստեղ բաժանվեց, էստեղ գալու համար։ Գևորգը իրան չէր բերել։ Ուղղակի այդ աղջիկը շատ խանդոտ աղջիկ է երևում։ Գևորգին հետևել էր, մտածել էր, որ ինքը էստեղ սիրած ունի ու անշնորհքավարի ներխուժել էր ձեր տարածք։ Պարզ։ Ջոբան ապատա է դիկեստել։ Հա՞։ Աչե ուղղակի քունս ինքիչ տանում։ Չեմ էլ հիշում ոնց եմ ասել ննջարան։ Ես հիշում եմ, միջանցքով։ Բայց ամենազարմանալին է, որ Տիգրանն էլ է քնած։ Քունը տենց բան էլի։ Բարակի ջան։ Ճիշտ գսեք, Գրիգորը, գիտեք, որ մեկը գհորանջե, քովի նստած նա հետը գհորանջե, ադի բարակիչ կլա։ Հա դուք էլ տենց իրար պաստալով պարոն Տիգրանի հետ տենց գնացը քնել եք, էլի։ Երևի եղանակից է։ Հա, երևի ճիշտ եք, գնա մի քիչ քնեմ։ Եթե ուզում եք, ես ձեզ կուղեցեմ։ Շնորհակալ եմ, Գրիգոր ջան, ես ինքս։ Պատմի։ Դե գնացինք, այդ կինը մեզ շատ լավ ընդունեց ու ասացի, որ կոնսուլտացիայի համար ենք եկել։ Նենց դերի մեջ մտածել, մի պահ կասկածեցի, որ կարող սխալ ենք եկել։ Հա, դե ինքը տենց նա շունա։ Դե ասաց, որ շատ լավ է կարել, որ եկել եք։ Նարեկն էլ ասաց, կարող է մի հատ գնոջը սեխո անեք, լավ չի զգում իրան։ Ինքն էլ ասաց, որ դե նորմալ է իրավիճակում, որ լավ չի զգում։ Բայց եթե ընդդում եք, կանենք։ Դե Նարեկն էլ իհարկե ընդդեց։ Գնացինք, խոնարեցինք, սպասեցինք, նկարը վերցրեցինք ու եկանք։ Ասում էի, չէ՞ որ ամեն ինչ տոշնի ալնելու։ Գոգ։ Բայց փող չվերցրեց։ Ասաց, ընդունարանում ինչ վճարել եք այդ հերիքը։ Հələ մի րոպե։ Մի րոպե երկրորդ գից ինքն է հենց զանգում։ Ալո։ Հա, Սուսիկ ջան։ Ո՞նց թե չի եկել։ Ես հենց հիմա քրոջս հետ եմ խոսում, ասաց, որ մտել է, ամեն ինչ նորմալ է ու որ մամատը փող չի վեկալ է։ Բայց ո՞նց կարար մամատ փող չվեկալ էր։ Լավ, մի րոպե ես հեսա կզանգեմ։ Ան, Սուսիկն ասում է, իր մամայի մոտ չես մտել։ Ի՞նչ է խոսում, ո՞նց չեմ եղել։ Բա ո՞վ է այդ կինը։ Հələ մի րոպե, ան, դու ո՞ր սենյակն ես մտել, քուր։ Ո՞նց ասել է իր 103։ Ես ասել եմ 102։ Նշանակում է։ Այդ նշանակում է, Չխկո ջան, որ դու իսկականից մամա ես դառնում, ես էլ մոր քուր։ Գոգալավ, հետո կխոսանք, ես էս դեռ պիտի մարսեմ։ Շատ լավ, իմ քնոջ երեխու մամա։ Այնքան եմ ուրախացել, չեք պատկերացնի։ Պարզվեց հենց նոր, որ մորքուր եմ դառնում։ Դուք էլ պապի։ Է, ասում եմ, դուք էլ ձեր նման էլի մեր ընտանիքում էլ երեխա ծնվելու։ Ահա։ Շնորհավոր։ Մերսի։